Գիտեիք, որ անգամ իլիկ մանելով կարելի է եկեղեցի կառուցել։ Հայաստանի զարմանահրաշ սրբավայրերից մեկը՝ Իլիկավանք։ Հետաքրքիր ու գեղեցիկ պատմություն ունի Իլիկավանքը։ Տեղացիներն ասում են, որ պառավի շնորհիվ է այն կառուցվել։ Պառավը տարիներ շարունակ իլիկ է մանել, գումար հավաքել, որ եկեղեցի կառուցի։ Դա պիտի լիներ շնորհակալությունը պատերազմի ժամանակ փրկված իր որդիների համար։ Համագյուղացիները ծաղրում են պառավին, որ անհնար է իլիկ մանելով եկեղեցի կառուցել, բայց նա չի հանձնվում և վեր է խոյանում այս սքանչելի սրբավայրը։ Իլիկավանքը 7-րդ դարի կառույց է, գտնվում է Գեղարքունիքի մարզի Լանջաղբյուր գյուղում բարձունքի վրա։ Վանքից բացվում է սքանչելի տեսարան դեպի Լանջաղբյուր գյուղն ու հարակից տարածքները։ Իլիկավանքը տեղացիների սիրելի ու հրաշագործ սրբավայրն է, դարեր շարունակ այստեղ հավատքով աղոթքներ են հղվել առ Աստված։ Ի դեպ, Իլիկավանքին կից կա նաև Քրիստոսից առաջ առաջինից երկրորդ հազարամյակների ամրոց, որը հետո կոչվել է Պառավի ամրոց։ Տարածքում կտեսնեք ամրոցի, իսկ բարձունքի գագաթին ամրոցի միջնաբերդի ավերակները։ Առիթը բաց չթողնեք այցելելու հրաշագործ սրբավայրն ու պատմական ամրոցը։